գիտական գործնեության սկզբնական փուլում զբաղվում է ցակոտկեն սիլիցիումով, որը իր կառուցվածքով, հատկություններով համարվում է սև սիլիցիումի նախատիպը, նախահայրը։ Եվ այդ առումով իմ նախնական այդ արված հետազոտությունները հանդիսացան շատ լավ հարթակ, որպեսզի ես 10 տարի առաջ սկսեմ արդեն սև սիլիցիումի ստացման հատկությունների ուսումնասիրման և կիրառման խնդիրներով զբաղվել։ Հետազոտվել են սև սիլիցիումի օպտիկական, էլեկտրական հատկությունները, թրջելությունը կախված սև սիլիցիումի տարբեր պարամետրերից, հիմնականում երկրաչափական պարամետրերից, ընդ որում և ելակետային վիճակում, և միկրոէլեկտրոնային սարքերում կիրառվող բարձր ջերմաստիճանային մշակումներից և քիմիական տարբեր մշակումներից հետո։ Մշակվել է սև սիլիցիումի կիրառման նոր տեխնոլոգիական լուծումներ։ Մասնավորապես, մեր կողմից մշակվել է միակողմանի արևային էլեմենտների պատրաստման նոր տեխնոլոգիական երթուղի, որը բերում է արևային էլեմենտների օգտակար գործողության գործակցի մեծացմանը 1,2%-ով։ Պատրաստվել են փորձնական նմուշներ, պատրաստվել են նախատիպեր, դրանք ենթարկվել են անկախ փորձարկման արտասահմանյան հայտնի ընկերություններում, իսկ տեխնոլոգիական երթուղին արևային էլեմենտների պատրաստման ներդրվել է Չինաստանում։ Ասեմ, որ այս արդյունքների հիման վրա այս 7-8 տարիների ընթացքում տպագրվել են 5 տասնյակի հասնող ուրեմն գիտական հոդվածներ Scopus-ի Q1-ից Q4 ուրեմն վարկանիշային ամսագրերում։ Ստացվել են արտոնագրեր, ընդ որում նաև 1 միջազգային արտոնագրեր, արդյունքները անցյալ տարի ամփոփվել են այս գիտական մենագրությունում։ Գիտական մենագրությունը վերջանում է մի տողով, ես կուզենայի իմ ելույթն էլ վերջացնել այդ տողով, այստեղ գրված է, որ սև սիլիցիումի ապագան ճերմակ է, և ես հավատում եմ իսկապես սև սիլիցիումի ապագային։